է 2025 թվականից։ Արթուր Հովհաննիսյան։ Մեծարգո վարչապետ, 2018 թվականի ոչ բռնի ժողովրդական թավշյա հեղափոխության գլխավոր մեծագույն ձեռքբերումներից մեկը միանշանակ ազատ եւ արդար ընտրությունների անցկացումն է Հայաստանի Հանրապետությունում, ընտրակեղծիքներից, ընտրակաշառքներից զերծ ընտրությունների անցկացումն է Հայաստանի Հանրապետությունում։ Եվ քանի որ մենք առաջին անգամ ենք 9-րդ գումարման ազգային ժողովում հանդիպում, ես կարևոր եմ համարում այս հարցը հնչեցնել եւ նաեւ գնահատական եւ գործողությունների պլան ակնկալել ձեզանից։ Մենք տեսանք, որ նախընտրական շրջանում մեզանից ձախ նստած քաղաքական ուժերը, ըստ էության, ըստ տարածված ձայնագրությունների, հարյուրավոր ձայնագրությունների, գումարներ են բաժանել մեր քաղաքացիներին, փորձել են ապօրինի կերպով ներազդել քաղաքացիների ընտրելու իրավունքի վերաբերյալ, թե Հայաստանում, թե հատկապես Հայաստանի սահմաններից դուրս նաև։ Եվ ինձ հետաքրքիր է, դուք որպես գործադիր մարմնի ղեկավար, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որպես մի քաղաքական թիմի ղեկավար, որի համար քաղաքական ինքնության հարց է ազատ եւ արդար ընտրությունների անցկացումը, ինչ միջոցառումների պլան եք մշակել, իրականացնել, ինչ գործիքներ եք պատրաստում կիրառել որպես կառավարություն, որպեսզի մենք ուրեմն վերջնականապես ջարդենք այս ցանցի ողնաշարը, որովհետեւ իմ ընկալմամբ արթնացել են այն հին ցանցի անդամները եւ փորձել են վերագործարկել այն մեխանիզմները եւ ցանցը, որը գոյություն ուներ Հայաստանում ոչ բռնի թավշյա հեղափոխությունից առաջ։ Խնդրում եմ ասել, ինչ ենք մենք պատրաստվում անել այս ուղղությամբ, հատկապես որ առաջիկայում նաև թիմ ընտրություններ ունենք մի շարք համայնքներում, եւ ես կարող եմ ասել, որ չեմ կասկածում, որ այս ուժերը նորից փորձելու են զարտուղի ճանապարհներով ազդել մեր քաղաքացիների ընտրելու իրավունքի վրա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, բայց մենք պետք է անդրադառնանք հարցին, թե ինչու են մարդիկ համարձակվում մտնել նման պրոցեսների մեջ, որովհետև 2026 թվականի դրությամբ Հայաստանի Հանրապետության քրեակատարողական հիմնարկներում չի եղել գոնե մի մարդ, որը ընտրակաշառք տալու համար նստած լինի բանտում։ Չնայած այն փաստին, որ 2021 թվականի ընտրություններից հետո էլ այդ թեմայով քրեական գործեր են հարուցվել։ Ավելին, նախորդող շրջանի ընտրակաշառքներից զրո մարդ է նստած։ Եվ այո, էս են դեպքն է, երբ որ մարդիկ իմացել են, հա լավ, դե ինչ կլինի, կլինի, բան, մի երկու շաբաթ կնստեն, հետո բաց կթողեն։ Եվ ասենք, սա կոնկրետ այն դեպքն է, որ Հայաստանի դատական համակարգը կոնկրետ պատասխանատու է սրա համար։ Կոնկրետ պատասխանատու է։ Այո, դուք գիտեք, Հայաստանում կա գոնե մի մարդ, գոնե մի մարդ կա, որ չգիտի, որ օրինակ Գագիկ Ծառուկյանի քաղաքական ուժը նախորդող շրջանում բոլոր ընտրություններում բաժանել է ընտրակաշառք։ Կա գոնե մի մարդ։ Բա ո՞նց է այդ մարդը գնացել դատական համակարգով արդարացվել։ Ո՞վ է ուզում ասի, որ այդ որոշումը, դատավճիռը կայացվել է ձրի եւ արդար։ Բա ո՞վ է սրա պատասխանը տալու։ Հիմա էլ ես ասում եմ, եթե այս ընտրակաշառքները որևէ մեկը ազատության մեջ հայտնվի, նշանակում է մենք մեր դատական համակարգը ոչ թե պետք է բարեփոխենք, պետք է քանդենք, զրոյից նորից հավաքենք։ Որովհետև սա, ասում եմ, սա կոնկրետ այս են դեպքն է, որ կասեն, բա ի՞նչ է դատական համակարգ։ Այս են դեպքն է, որ Հայաստանի Հանրապետության դատական համակարգը կոնկրետ ընտրակաշառքի հովանավոր է, որովհետև այդ դատական համակարգը ստեղծել է ընտրակաշառատուների կողմից ընտրությունների կեղծման եւ հանրաքվեի արդյունքների կեղծման արդյունքում։ Եվ մենք պետք է այս փաստերի հետ առերեսվենք։ Չի կարելի, լավ, իշխանության տարանջատում բաժանում, շատ լավ, իշխանության բանա, տարանջատում բաժանում, հա, ես դատավորներին էլ եմ առաջարկել, գնացեք ժողովրդի առաջ պատասխան տվեք։ Ինչի՞ պետք է այդ պատասխանը ես տամ։ Ինչի՞ պետք է ես տամ պատասխանը, թե ինչքան կոռումպացված մարդ կա Հայաստանի Հանրապետությունում, միլիոնատերեր են, այս դահլիճում էլ նստած։ Մի հատ էլ ասում են, հա, բանը, Երևանի կեսը մերն է, որովհետև ճիշտ է, մենք Երևան առաջին անգամ 30 քանի տարեկանում ենք, բա մերը պտի լիներ, բա ոնց պտի լիներ։ Ինչի՞ են այդ մարդիկ ազատության մեջ։ Ես առաջարկում եմ օրենսդրական փոփոխություն, եթե հնարավոր ընդունենք, բոլոր դատավորները թող գնան մարդկանց առաջ պատասխան տան։ Որովհետև ես հոգնել եմ, ես այդ հարցի պատասխանը չունեմ։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Միանշանակ տպավորությունն է եւ այդպես էլ կա, որ շատերը նաեւ, այսպես ասած, իրենց հանգիստ են զգացել, որովհետեւ դե ասել են նախադեպ չկա, նախորդիվ էլ ինչ որ դեպքեր եղան ընտրակաշառքի, գնացին դե դատավորները բոլորին կամ տնային կալանք տվեցին ինչ որ մի քանի ամիս կամ ազատեցին եւ այո, այդ վախը, պետությունից վախը այդ մարդիկ չունեն, այդ մաֆիոս ցանցի անդամները, դրա համար էլ դեռևս այդ շերեփուկները շարունակում են իրենց գործունեությունը փորձել ծավալել, բայց ես ուզում եմ մենք նաեւ հարցի մյուս կողմին նայենք։ Այո, դուք իրավացի եք, մենք պետք է գտնենք այդ հարցի պատասխանը, թե ինչու եւ ինչուն պարփակված է հիմնականում դատական, ուրեմն իշխանության ներսում այդ ինչու հարցի պատասխանը, թե ինչու են համարձակվում փող բաժանել։ Բայց ես ուզում եմ մենք նաեւ հարցին մյուս կողմից նայենք, բա ինչու են մարդիկ վերցնում այդ փողը։ Ինչ ունենք մենք այստեղ անելու այս իմաստով։ Միգուցե մենք պետքա սոցիալական ինչ որ այլ ծրագրեր իրականացնենք։ Ես չգիտեմ, որովհետև ինչու են մարդիկ դեռևս վերցնում, որովհետև Հայաստանում աշխատատեղեր կան, աշխատավարձերը բարձրանում են, թոշակները բարձրանում են, առողջապահության ապահովագրություն կա, դպրոց, մանկապարտեզ է պատրաստում եւ կարծես թե մարդիկ պետք է այլևս չգնան այս ճանապարհով։ Պարոն Հովհաննիսյան, իրականում ես ավելի արմատական եմ տրամադրված։ Ես ասում եմ, ինչու այդ մարդիկ փող ունեն, որ դեռ մի հատ է բաժանում են։ Իմ խնդիրը հետեւյալն է, որ իրանք պետք է չունենան այդ փողը։ Իրանք պետք է չունենան այդ փողը։ Եւ այս խնդիրը շատ պարզ եւ հստակ է դրված, որովհետեւ ժողովուրդն է իմ առաջ այդ խնդիրը դրել։ Այս մարդիկ պետք է չունենան այդ փողը։ Եւ երկրորդն է, դուք ասում եք հանգիստ են զգացել, իրանք հիմա էլ են հանգիստ զգում։ Որովհետեւ այդ մենք հա որ չգիտենք իրանց կապերը դատական համակարգում, իրանք շատ լավ էլ գիտեն, թե որ գործը ում միջոցով, ինչ մեխանիզմներով պետք է լուծել եւ կարգավորել։ Ես ասում եմ, մեր համբերության բաժակը լցված է։ Եվ ստեղ մենք պետք է գնանք, դրա համար էլ ասում են, վայ, սահմանադրությունը ադրբեջանական, չգիտեմ ինչ, որովհետեւ իրանց փողերն է եւ իրանց բանի իրանց հանցագործությունների չբացահայտումն է դրանով դրվում կասկածի տակ։ Ես ավելի բան եմ, արմատական եմ տրամադրում, այդ մարդիկ փող պետք է չունենան, որ մի հատ է բաժանեն, կոռումպացվածների մասին է խոսքը։ Մեսրոպ Մանուկյան։ Շնորհակալություն։ Մինչ հարցը ձևակերպ